Վերջ։ Ուղղակի չեմ կարծում, որ ձերոնք ինձ տեսնելուց կուրախանան։ Մերոնք քեզ չեն ճանաչում։ Հենց էտա, որ ճանաչում են։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք մի քանի ժամ առաջ այստեղ պայուսակ ենք մոռացել։ Հիմա նայեմ։ Ես Արթուրի մասին եմ ուզում խոսել։ Ու չեմ ուզում տպավորություն լինի, որ պաշտպանում եմ ինչ-որ մեկին կամ էլ կապ ունեմ գործում եղած մարդկանցից մեկի հետ։ Բայց կապ ունես, չէ՞։ Գոշ, խնդրում եմ նշանին զանգի, հա։ Իմաց չունի Բելը։ Ինձ համար ունի, գոնե կտեսնեմ։ Նշան։ Երեք նամակ Բելայից, երկուշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։